Թեմուից իմ ամենաստացված երկու գնումները ու մի ապրանք, որը մտածում էի ամեն օր օգտագործելու եմ, բայց չեմ օգտագործում։ Ես հանդիսանալով խրոնիկ կոֆեահոլիկ չէի կարող չառանձնացնել Թեմուից գնված իմ կոֆեհարիչը։ Էս ուղղակի անչափ հեշտացրել է իմ կյանքը։ Ես շատ եմ սիրում սուրճ սարքելուց լավ խառնել ու էս ուղղակի փրկություն ա, ունի 3 ռեժիմ։ Ես էս արդեն 6 ամիս ա օգտագործում եմ։ Էստեղ նկարը թողնում եմ կոմենտներում ու նկարագրություններում լինկը, պրոմոկոդ, մի խոսքով ամեն ինչ կթողնեմ։ Հաջորդ 10-ից 10 պատվերը էս պայուսակն ա։ Ճամփորդելու համար պայուսակ էի ուզում գնեի, որ համ հարմար գնով լիներ, համ ձեռքի պայուսակի չափերին համապատասխան լիներ ու համ էլ տարողունակ։ Ու գտա էս հրաշքը։ Համ շատ թեթև ա ու համ էլ ահագին բան կարող ենք սրա մեջ տեղավորել ու շատ-շատ հարմար ա։ Ու նաև ունի կոշիկների համար նախատեսված տեղ։ Էս էլ կոշիկների համար հատուկ տեղ ա։ Էս էլ էլի գնահատում եմ 10-ից 10։ Հաջորդ ապրանքը, որը ես մտածում էի ամեն օր օգտագործելու եմ, էդ էս էր։ Հիմա ցույց կտամ էս ինչ ա։ Էս ուրեմն նախատեսված ա մազերի համար։ Ես մտածում էի, որ սրանով շատ սիրուն լոքոներ կարող եմ ստանալ, սենց մազերս կփաթաթեմ, կպառկեմ, կքնեմ, առավոտյան կքանդեմ ու վաու։ Բայց սրանով քնելը ուղղակի, չգիտեմ, տանջանք ա։ Ես լուրջ եմ ասում, երկու անգամ եմ փորձել սրանով քնել ու ուղղակի անհնարին էր։ Գնահատում եմ 10-ից 5։ Ավելի լավ ա հարթուկով ստանամ այդ լոքոները, քան սաղ գիշեր տանջվեմ։